Ողջույն սիրելիներս, վաղուց այս ֆորմատով չենք հանդիպել։ Քրիստոս ծնաւ եւ յայտնեցաւ մեզի ձեզի մեծ աւետիս։ Եկել եմ մի շատ ծիծաղելու թեմա պատմեմ։ Ուրեմն այս տեր գուսանը իմ պարսավանքից իրեն փրկելու համար այսօր հայտարարում է, որ միանում է ժողովրդին, միանում է 10 եպիսկոպոսներին եւ մեծարգո պարոն վարչապետին, որից հետո Դուքյանչի Անժոն, բոլորիդ հայտնի Անժելա Թովմասյանը, բոլորիդ հայտնի Հրայր Թովմասյանի քույրը, գրառում է անում իր էջում, որ քանի որ տեր գուսանը միացել է ժողովրդին եւ եպիսկոպոսներին, իր ազգականն է եւ ինքը հրաժարվում է իր ազգականից։ Նատալի դու Նատալի վերցնում է հեռախոսը, զանգում է տեր գուսանին։ Հիմա ասում եմ. Ալո տեր գուսան, բարև ձեզ, այս մարդը ասում է՝ բարև Նաթալի ջան, ասում եմ՝ ոնց եք, ասում է՝ լավ եմ, ասում եմ՝ տեր գուսան, տեղյակ եք, որ Դուքյանչի Անժոն ձեզնից հրաժարվել է, ասում է՝ աղջիկս, ադոր անունը մի տուր ընդհանրապես, մենք այդ փչացածեն վաղուց հրաժարված ենք, ասում է։ Ես անոր տանել չեմ կրնար, աղջիկս։ Դուն տեղյակ ես, որ այդ կինը առանց ամուսին երեխա ունեցած է եւ դա մեր ազգեն խայտառակությունն է։ Էնպես որ Անժո, ճշմարտությունը պատմեց ազգականդ։ Հիմա ասածս ի՞նչ է։ Եկեք ծափահարենք տեր գուսանին, որ միացել է ժողովրդին, 10 եպիսկոպոսներին։ Շնորհակալություն, տեր գուսան։ Դուք փրկվեցիք իմ պարսավանքներից։